Արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներում և մարմիններում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդների խմբի աշխատանքները 2016 թվականին սկսեցին խոչընդոտել։ Դիտորդական խմբի անդամ Ռոբերտ Ռևազյանի խոսքերով, 2005 թվականից ի վեր խումբը խնդիր չի ունեցել տեսակցելու ցանկացած դատապարտվածի և ցանկացած խուց մտնելու համար։ Մինչդեռ այս տարի, եթե քննիչի կողմից արգելանք է դրված որևէ անձի նկատմամբ, խումբը չի կարող այդ անձի հետ տեսակցել կամ մտնել խուց և դիտարկում իրականացնել։ Ստացվում է, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկն առհասարակ դուրս է մնացել վերահսկողությունից, քանի որ այս հիմնարկում ճնշող մեծամասնությունը կալանավորված անձինք են։ Այն, որ բոլոր այդ արգելանքները վերաբերվում էին քաղաքական հնչեղություն ունեցող հարցերի նկատմամբ, ոչ թե սովորական ինչ-որ հանցագործություններով կալանավորված անձանց։ Սա արդեն մեզ համար ակնհայտ դարձավ, որ ոչ թե սա ինչ-որ իրավական ակտի վերլուծության հետևանքով քաղաքականության փոփոխություն էր միանգամից տարբեր ՔԿՀ-ներում տարբեր աշխատակիցների կողմից, այլ սա զուտ քաղաքականություն էր, չգիտեմ, ինչ-որ հրահանգված